Վաշինգտոնն աջակցում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայունությանն ու հարաբերությունների կարգավորման է հայտարարել Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օբրայենը։ Նրա խոսքով ամերիկյան կողմն աջակցում է նաեւ ամուր ու արժանապատիվ խաղաղության համաձայնագրի կնքմանը։ Մեզ ոգևորում է այն, որ երկու երկրները խաղաղության ամուր օրակարգ ունեն, շարունակում են լուծել արկախնդիրները երկկողմ մակարդակով։ Դեռ անելիքներ ունենք, օգտակար կլինենք, որքանով կարող ենք։ Ցանկանում ենք, որ երկու կողմերն էլ օգուտ քաղեն խաղաղության համաձայնագրից։ Կաշխատենք այդ ուղությամբ ամենաընդունելի եղանակով։ Ասել է ամերիկացի դիվանագետը։ Նրա խոսքով Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարություններն այժմ հիանալի հնարավորություն ունեն ավելին անելու իրենց ժողովուրդների համար։ Հայաստանի բարեփոխումների օրակարգը շատ տպավորիչ է, Ադրբեջանում ընտրություններ են սպասվում։ Ես գիտեմ, որ այդ երկիրը ցանկանում է դերակատարում ունենալ տարածաշրջանում տնտեսական զարգացման հարցում։ Կարծում եմ, խաղաղության հաստատումը միայն կնպաստի այս գործընթացներին, ասել է Օբրայենը։ Նա ընդգծել է, Միացյալ Նահանգները քաղաքական, տնտեսական եւ անվտանգային ոլորտներում լիարժեք հարաբերություններ ունի Ադրբեջանի եւ Հայաստանի հետ։ Օբրայենը հավելել է, որ Վաշինգտոնը կցանկանար երկու երկրների հետ քննարկել օրակարգային բոլոր հարցերը, Ադրբեջանում ձերբակալված անձանց հետ կապված մտահոգություններից մինչև երկկողմ հարցեր։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչը 2023 թվականի հոկտեմբերի 16-ից 23-ը Հայաստան-Ադրբեջան և Լեռնային Ղարաբաղ այցերի արդյունքներով հաղորդագրություն է հրապարակել։ Նշվում է, որ այցի առիթը սեպտեմբերի վերջին ընդամենը մի քանի օրվա ընթացքում 100,000-ից ավելի հայերի զանգվածային տեղահանումներ, որը հաջորդել է Լաչինի միջանցքի արգելափակմանը։ Ըստ հայտարարության, Հայաստանում հանձնակատարը զրուցել է ապաստարաններում տեղավորված Լեռնային Ղարաբաղի հայերի հետ, Ստեփանակերտում տեսել դատարկ փողոցներ, լքված տարածքներ։ Հանձնակատարը եզրակացրել է, որ 2023 թվականի սեպտեմբերի վերջին Լեռնային Ղարաբաղի հայերը ճունեին անվտանգության հուսալի երաշխիքներ, հեռանալը նրանց համար միակ ողջամիտ եւ հնարավոր տարբերակներ, նշված է Եվրոպայի խորհրդի հայտարարության մեջ։ Միատովիչը ողջունել է Հայաստանի իշխանությունների ջանքերը տեղահանվածներին առաջին օգնություն տրամադրելու հարցում։ Նա կոչ արել Եվրոպայի խորհրդի անդամ երկրներին ֆինանսական աջակցություն տրամադրել կարիքավորներին։ Եվրոպացի պաշտոնյան ընդգծել է, Լեռնային Ղարաբաղի հայերը պետք է վերադառնալու հնարավորություն եւ անվտանգության երաշխիքներ ստանան։ Ադրբեջանի իշխանությունները պարտավոր են պաշտպանել Ղարաբաղի հայերի ունեցվածքը, շեշտել է Միատովիչը, հավելել. Միջազգային մարդասիրական իրավունքի խախտման պատասխանատուները պետք է պատժվեն։ Նա ընդգծել է հակամարտության հետևանքով կալանավորված անձանց վիճակի, կալանքի պայմանների, անհետ կորածների ճակատագրի պարզաբանման կարևորությունը։ Գազայի հատվածում սրվող էսկալացիայի ֆոնին Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի զինված ուժերը հարվածել են Եմենի անսարալա շարժման օբյեկտներին, այդ թվում Եմենի մայրաքաղաքում։ Նշվում է, որ խոցվել են Հութիներին պատկանող հրթիռների, անօթաչու թռչող սարքերի եւ ռադիոտեղորոշիչ կայանների տեղակայման վայրերը։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, հարվածները պաշտպանական բնույթ են կրել եւ պատասխանն են կարմիր ծովով անցնող նավերի վրա Հութիների աննախադեպ հարձակումներին։ Ջո Բայդենի խոսքով հարվածներն իրականացվել են Ավստրալիայի, Բահրեինի, Կանադայի եւ Նիդերլանդների աջակցությամբ։ Հութիների ղեկավարությունը զգուշացրել է, ի պատասխան կթիրախավորեն տարածաշրջանում Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի բազաները եւ կշարունակեն հարձակումները Իսրայելի հետ կապ ունեցող նավերի վրա։ Իրանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանանին Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի գործողությունը Եմենի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության խախտում է որակել։ Թուրքիայի նախագահը մեղադրել է Միացյալ Նահանգներին եւ Մեծ Բրիտանիային, նշելով, թե նրանք փորձում են կարմիր ծովը արյան ծով դարձնել։ Ռուսաստանը խնդրել է ՄԱԿ անվտանգության խորհրդի արտահերթ նիստ հրավիրել։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հաստատել է նորանշանակ վարչապետ Գաբրիել Ատալի ձևավորած կաբինետի կազմը։ Նախկին կաբինետի առանցքային որոշ նախարարներ, մասնավորապես էկոնոմիկայի եւ ֆինանսների, ներքին գործերի, պաշտպանության եւ արտարադատության նախարարները պահել են պաշտոնները։ Արտաքին գործերի նոր նախարար է դարձել նախագահական վերածնունդ կուսակցության առաջնորդ Ստեֆան Սեժուրնեն։ Մշակույթի նախարար է նշանակվել Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզիի օրոք արտարադատության նախարարի պաշտոնը զբաղեցրած Ռաշիդա Դատին։ Լե Մոն Թերթը գրում է, նոր կառավարության առաջին նիստում Մակրոնը նշել է, որ Ատալի կաբինետից արագ արդյունքներ եւ հեղափոխական աշխատանքի ակնկալում։ Դիանա Գասպարյան, Լուրեր։